Ամ հարգելի լրագրողներ, ես ուզում եմ անդրադառնամ այսօրվա տոնին, ուզում եմ սրտան շնորհավորել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերի ծառայության զին ծառայողներին իրենց մասնագիտական տոնի կապակցությամբ Ազգային անվտանգության սահմանապահ զորքերը իրականացնում են շատ բարդ եւ շատ պատասխանատու ծառայություն։ Այդ ծառայությունը կարծում եմ շատ պատվաբեր է եւ ուզում եմ բոլորին, մեր ծառայողներին, իրենց ընտանիքների անդամներին սրտան շնորհավորել այս տոնի կապակցությամբ, մաղթել նրանց անփորձանք ծառայություն, ամենայն բարիք եւ ընտանիքներում երջանկություն։ Թերացումներ նկատել եք իրենց աշխատանքում։ Թերացումներ, թերացումներ, այո, որոշակի կան, որովհետեւ մենք ոչ մեկ անթերի չենք, բայց ես կարող եմ հավաստիացնել բոլորին, որ Հայաստանի Հանրապետության սահմանները գտնվում են հուսալի հսկողության ներքո։ Շնորհակալություն։ Պան Վանեցյան, որ հատեց սահմանը Հասարակության հենց նոր վարչապետին տվեցիք Միրան Պողոսյանը, նկատում եմ, այսինքն նաև չկա մտահոգություն, որ մյուս կոռուպցիոներները կամ այն մարդիկ, ովքեր որ կասկածյալներ թվում են, կարող են հետևել նրա օրինակին, հատել սահմանը եւ գնալ քաղաքական պաստախանը։ Իհարկե կարող են։ Այդ դեպքում ի՞նչ եք անում, որ ի՞նչ պետք է անենք, եթե չկա այս պահին, ենթադրենք, գիտենք, որ ինչ-որ մեկը ենթադրյալ հանցագործ է, եթե մենք նախաքննության ընթացքում խախտենք որևէ մի օրենք, խախտենք ցանկացած օրենք, այ հիմա այն ինտենսիվության, որ ինձ հարցնում եք եւ որոշ մեղադրանքներ են հնչում ձեր հարցի մեջ, ինչու են հատել, նույն ինտենսիվությամբ ինձ կհարցնեք, ասեք, իսկ ինչու այս մարդը մեղավոր անմեղ էր, իրան չթողեցիք Հայաստանը լքի։ Եթե կա գործընթաց, որը պետք է իրականացվի, որ նոր հնարավոր լինի առաջադրել անձին մեղադրանք, որից հետո սահմանափակել նրա տեղաշարժը, միայն այդ դեպքում մենք կարող ենք այդ գործընթացը անել։ Եկեք ենթադրությունները առաջադրելը հասցնում են լքել երկիրը։ Իսկ ո՞նց անենք։ Հիմա եթե մենք ունենք օրինակ օպերատիվ հետ, ես օպերատիվ քրական, քրական դատավարություն, քրական դատավարության օրենսգիրքը ոչ չկա։ Ոչ, քրական դատավարության օրենսգիրքը մեր սահմանադրությունը մարդուն տվել է ազատ տեղաշարժի իրավունք։ Մարդուն ազատ տեղաշարժի իրավունք ձգելը քրորեն պատժելի արարք է։ Ես ում ցուցում տամ, կամ ես ին վրա այդ պատասխանատվությունը վերցնեմ, սահման փակեմ, մարդկանց չթողեմ գնան։ Հիմա մենք ունենք նման դեպք, որ ուղղակի տեխնիկական խնդիր է եղել մի քանի ժամվա տարբերության, որ մարդուն մինչև մեղադրանք առաջադրելը գնացել են, որ գնան, սահմանը հատեն եւ չեն թողել մարդը գնա։ Մարդը դիմել է հատուկ քնչական ծառայություն եւ մեր սահմանապահների նկատմամբ հարուցվել է քրեական գործ։ Հիմա մեր ես չեմ կարող այս բանին ասելու մասին է խոսքը, բայց մեր սահմանապահների նկատմամբ հարուցվել է քրեական գործ։ Հիմա մեր սահմանապահները ի՞նչ են արել, լավ բան են արել, թե վատ բան են արել։ Դե խնդրում եմ, գնացեք հատուկ քնչական ծառայություն դատախազ։